Ժողովուրդ բարև ձեզ, բոլորի ջերմ բարևներ։ Սիրելի բազումցիներ, հունիսի 7-ին համապետական ընտրություններ ա եւ ամենակարևոր արձանագրումը, որ ես ուզում եմ անել Հայաստանի Հանրապետությունում հաստատված է խաղաղություն եւ ես բոլորի շնորհավորում եմ այդ կապակցությամբ։ Մեր երկրի զարգացման անիվը սկսել է պտտվել առաջ։ 129 բնակավայր է մարզում, 230 միլիոն դոլարի շինարարություն արվել է սեղել 25 թվին։ Այս տարի արդեն 300 անցնում ենք։ Վանաձորը այն եզակի քաղաքներից է, որտեղ 10-ից ավել դպրոց միայն 2025 թվականին կամ զրոյից է կառուցվում կամ հիմնանորոգվում է։ 35 միլիոն դոլար արժողությամբ ծրագրերի փաթեթ հաստատվեց։ Ինչ ենք որոշել անել քաղաքի համար։ 45 նոր ավտոբուսների ձեռքբերում։ Ամբողջ այդ գազելները դուրս է գալի։ Բոլորը 42 փողոցների հիմնանորոգում։ Տեսնում եք ճանապարհը ոնց ենք սարքում դեպի բազում, լրիվ կոմունիկացիաների փոխարինումով, ջրահեռացման համակարգերով, մայթերը ասֆալտեր տված, էդ էլ փոխել ենք սալարկում։ Հենց շինարարության ընթացքում կառավարությանը խնդրել ենք, դիմել ենք, շատ լավ սիրուն ճանապարհ եք ունենալու, որակին անձամբ հետևում եմ, անհոգ եղեք։ 150 բակի ասֆալտապատում ունենք։ 100 նոր վերելակ ենք բերում, 3 զբոսայգի ենք կառուցում, հիմնանորոգում։ Դվարեցը հետ ենք բերել քաղաքին, գիտեք, կհիմնանորոգենք, այն լիճի հետ ենք բերել քաղաքին, նախագիծը պատրաստ շատրվաններով, ճեմուղիներով, կհիմնանորոգենք 400 երեխու հերթ ունեմ մանկապարտեզի։ 200 տեղանոց զրոյից կկառուցենք, հերթը կփակենք, այդ 6 մանկապարտեզներն էլ դատախազությունում է, հերթով պետք է գան պատասխան տան։ Մեր նպատակները ազնիվ է ու ես վստահ եմ, որ մեր մոտ ստացվելու է։ Խնդրում եմ հունիսի 7-ին անպայման գնալ ընտրական տեղամաս։ 5 տարի աշխատելու ժամանակ։ Այս է ենք հայցում։